Համազգային հայ կրթական եւ մշակութային միությունը եւ Սոս Սարգսյանի պետական համազգային թատրոնը փետրվարի 3-ից 8-ը ներկայացնում են վեցօրյա թատերական փառատոն, որը տեղի կունենա Նորթ Հոլիվուդի El Portal թատրոնում։ Մեր ներկայացումները թե մեծերի, թե փոքրերի համար են։ Փետրվարի 3-ին եւ 4-ին պատանի հանդիսատեսին կներկայացնենք «Ամենալավ տունը» ներկայացումը, որ պատմում է, թե ինչպես մեր հերոսը Դավիթը, շրջելով աշխարհէ աշխարհ, ի վերջո հասկանում է, որ ամենալավ տունը կարող է լինել հայրենի երկրում։ Հանդիսատեսի խնդրանքով այս տարի նույնպես կներկայացնենք «44 աստիճանի վրա» ներկայացումը։ Ներկայացում, որ դարձել է մեր թատրոնի այցեքարտը։ Այս ներկայացումը մենք շատ երկրներում ենք խաղացել։ Եւ ամենուր արժանացել ջերմ ընդունելության։ Փետրվարի 5-ը «44 աստիճանի վրա» ներկայացման օրն է։ Բաց մի թողեք։ Տարիներ առաջ մենք բեմադրեցինք «Շխոնց Միհրան» ներկայացումը։ Ու նվիրեցինք այն հայոց Մեծ Եղեռնի զոհերի հիշատակին։ Այս ներկայացումը կարոտի պատմություն է ու ապացույց այն բանի, որ հայ մարդը միշտ եղել ու մնում է գեղեցիկի արարիչ։ Եվ վերջապես փառատոնի փակմանը, փետրվարի 8-ին ժամը 2-ին եւ 6-ին դիտեք «Փրկության կղզի» ներկայացումը, որ բեմադրված է Վիլյամ Սարոյանի ստեղծագործությունների հիման վրա։ Ներկայացում, որից սարոյանական անսահման բարություն է հոսում։ Իսկ բարության տարածումը մեր թատրոնի նպատակներից մեկն է։ Համազգային թատրոնը, լինելով նորանկախ Հայաստանի հասակակիցը, ստեղծումից ի վեր մեկ օր չի դադարել ծառայել սեփական ժողովրդին հայրենիքում, Արցախում, Սփյուռքում։ Մեր գլխավոր նպատակն է հայ թատրոնը զարգացնել այն աստիճան, որ կարողանանք մեր արժանի տեղը գրավել համաշխարհային թատերական ասպարեզում։ Առաջիկա մեր հանդիպումը այդ ճանապարհի մի մասն է, կարևոր մասը։ Ուրեմն փետրվարի 3-ից 8-ը սիրով սպասում ենք ձեզ Նորթ Հոլիվուդի El Portal թատրոնում։ Կհանդիպենք։